հնարավորում է ձեր խմբակցության պատգամավոր Ադրանիկ Քոչյանի խոսքերը ուղված Արփինե Հովանեսյանին եւ նաեւ Արփինե Հովանեսյանը հենց ձեզանից որպես ազգային ժողովի նախագահ քաղաքականություն ներկայացուցիչ հայտարարություններ պահա հայտարարություններ սպասում։ Տեսեք, ես կարծում եմ, որ ինչ խոսք գեղեցիկ չէր ձևակերպում, բայց ես կարծում եմ, դա ոչ միայն կոնկրետ Անդրանիկ Քոչյանի դեպքում, մենք տեսնում ենք վերջին ամիսներին Հայաստանում իսկապես այդ բանավեճի կամ քննադատության մեջ, անկախ որ կողմից, անկախ որ անձից, որ անձի նկատմամբ, այսպես մի տեսակ ոչ վայելուչ ձևակերպումներ, որոնք իհարկե անցանկալի են, կարիք չկա դրանց, կարելի է բովանդակային խոսալ էլի մշտապես։ Ես կոչ եմ անում բոլորին, ընդհանրապես բոլորին, հիմա էլ կասեմ, ես կոչ եմ անում բոլորին քննադատության, քաղաքական բանավեճի ընթացքում պահպանել կոռեկտության սահմանները եւ հարգալից վերաբերմունքը միմյանց նկատմամբ։ Ես կրկնում եմ, ինձ թվում է իմ մասնավոր կարծիքով եւ համոզմամբ, որ Արփինե Հովանեսյանի կողմից, չգիտեմ, ինչ որ Դանիել Հովանեսյան կարծեմ հիվանդ անվանել անուղեղ, չէ, արտադատության նախարարին անուղեղ անվանել եւ այլ այսպիսի որակավորումներ, այնուամենայնիվ կամ որևէ այլ մեկի կողմից այդպիսի ձևակերպումներ հիմք չեն տալիս մի ուրիշ մարդու կամ նույնիսկ հենց այդ թիրախ հանդիսացող մարդուն նույն բառապաշրով, նույն ոճով հակադարձել, կարծում եմ, որ տգեր է էթիկայի հանձնաժողովի մասին, այ կարծում եմ, որ լավ կլինի օրինակ Արփինե Հովանեսյանը մի կարճ պարզաբանում տա այն մասին, թե ինչի էթիկայի հանձնաժողով չեն ստեղծվել բազմաթիվ դեպքերում, երբ որ իմ խորին համոզմամբ շատ տգեղ, ոչ կոռեկտ, անձնական վիրավորանքներով լի ձևակերպումներ են եղել իրենց ժամանակ տարբեր պատգամավորների կողմից։ Կարճ պարզաբանում։ Շատ լավ։ Ուրեմն էթիկայի հանձնաժողովի մասին երկրորդ կոմպոնենտը ասեմ իմ կարծիքի։ Ես կարծում եմ, որ էթիկայի հանձնաժողովը հիմա ես սա էլ եմ համարում լուրջ դեպք, բայց ես կարծում եմ, որ էթիկայի հանձնաժողովը այնուամենայնիվ չափազանց լուրջ դեպքերի է վերաբերում, եւ եթե այս գործիքը սկսի չարաշահվել, այն կարող է մի յուրօրինակ մահակ հանդիսանալ պատգամավորներին, եւ դա կարող է կաշկանդել նրանց քաղաքական գործունեությունը եւ իրենց դիրքորոշումը այս կամ այն հարցով հայտնել հուսամ հնարավորինս հստակ ձևակերպեցին։ Հասցեին քննադատություններ են լինում ամուլում, որ 8 ամսվա պատգամավորներ ունեն, որոնք հողատարածքներ են հասցրել ձեռք բերել մեծ գույքեր բան։ Դուք կոնկրետ ձեր օրինակով կարող եք ասել ինչ իշխանություն է, ինչ որ նոր գույքեր ձեռք բերել։ Ին օրինակով։ Ին օրինակով։ Այո։ Այո, ես կինս ձեռք է բերել նոր մեքենա վարկով։ Այո։ Եվ իմ ազգային ժողովի այդ ժամկետը լավ չեմ հիշում, դա առաջին փոխվարչապետի պաշտոնի ժամանակատվածի համընկավ, թե արդեն ազգային ժողովի նախագահ, ինչևէ հեղափոխությունից հետո էլ ես ունեի մի 1 սենյակայից բնակարան, որը վաճառել ենք, եւ այդ գումարով էլի որպես կանխավճար այդ գումարը օգտագործելով ձեռք ենք վերել մի քիչ ավելի, մի քիչ չէ, մեծ ավելի մեծ բնակարան էլի հիպոթեկային վարկով։ Այսա մյուսների մասին չգիտեմ, առավելևս ապորինի ինչ որ միջոցներով, եթե կա, խնդրում եմ հրապարակեք, որ ուժի ներկայացուցիչն է սա վերաբերի, ես կտնում եմ, շեշտում եմ, դա չի կաշկանդի մեզ եւ համապատասխան իրավապահ մարմիններին գործընթացը իրականացնել այնպես, ինչպես տեսա։